Մայիսի 29-ին Երևանի Արմենիա Մարիոթ հյուրանոցում Հայաստանի վարսահարդարների եւ դիմահարդարների միության կողմից կազմակերպվել եւ անցեկացվել գեղեցկության եւ նորաձևության մրցույթ, որին ի թիվս Երևանի եւ Հայաստանի այլ քաղաքների 55 մասնագետ ոճաբան վարսահարդարի մասնակցել եւ իր արժանի տեղն է զբաղեցրել Կապանցի երիտասարդ վարսահարդար ոճաբան Հրաչ Սարգսյանը։ Հրաչը մասնակցեց եւ հաղթեց 3 հանվանակարգերում, արժանանալով ոսկե մեդալների։ Կապանցի երակի չեմպիոնը ներկայացրել է 3 հետաքրքիր եւ նորաձև կերպարներ Punk, rock եւ avant-garde ոճերում։ Երկու անվանակարգերը Full Fashion Look Man եւ Woman առաջ տեղ, իսկ Fantasy-ն երկրորդ տեղ։ 4 ամիս սովորելուց հետո անցա աշխատանքի եւ մայիսի 29-ին տեղ ունեցավ Մարիոթում Հայաստանի առաջնությունը։ Հրաչն արդեն իսկ հրավեր է ստացել Փարիզից մասնակցելու սեպտեմբերին վարսահարդարների եւ դիմահարդարների նորաձևության կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Մենք մասնակցել ենք թիմային ներկայ 2 անվանակարգերում՝ 21-ին եւ գիշերային սանրվածքների։ Սա Հայաստան շնելու ենք 2 հոգով եւ արտերկրից 3 հոգի մեր թիմի մեջ Հայաստանի կողմից։ Կարևորում եմ հաղթանակը, հուսով լավ կլինի։ Հրաչը ծնունդով Կապանից է։ Ավարտելով Ձագեձորի միջնակարգ դպրոցն ընդունվել է Երևանում գործող Էդուարդ Պողոսյան Վարսավիրական ակադեմիա, որտեղ սովորել է 4 ամիս եւ իր տաղանդի ու աշխատասիրության շնորհիվ միանգամից երակի չեմպիոնի կոչման է արժանացել։ Իսկ վարսահարդարի մասնագիտությունը նա սիրել է փոքրուց։ Մանկուց շատ եմ սիրել այս մասնագիտությունը։ Տեսա ու մոտ որ սովորել եմ իր գործերը, շատ հավանեցի եւ ցանկություն առաջացա, որպեսզի սովորեմ իր մոտ։ Էդուարդ Պողոսյան Վարսավիրական ակադեմիայում Հրաչն առաջինն է եւ իր վարպետի լավագույն աշակերտը։ Նա արդեն իսկ աշխատում է վարպետի հետ, առաջիկայում նաեւ դասավանդելու է։ Առաջին ես էի, որ իրամոտ սովորեցի բազային կուրս եւ ինքը ընտրեց ինձ, որպեսզի ես մնամ այնտեղ։ Լավագույն վարսահարդար լինելու համար պետք է շատ աշխատել, ասում է Հրաչը։ Պետք է ունենալ լայն մտահորիզոն, քանի որ դա ևս ստեղծագործական աշխատանք կարելի է համարել։ Այս ամենը չի կապ ունի արվեստի հետ, հնականում նկարչության հետ ու ինձ նայելով, իմ գործերը նայելով, ես համարյա 70%-ը ասել եմ։ Հրաչը մասնակցել եւ փայլուն արդյունքներով ավարտել է նաեւ վարպետաց դասերը։ Չի պատրաստվում գալ եւ հաստատվել Կապանում, բայց խոստացավ, որ ազատ ժամանակ գտնելուն պես կգա Կապան եւ այստեղ նույնպես վարպետաց դասեր կանցկացնի, իր ունեցած փորձն ու գիտելիքները հաղորդելով տեղացի մասնագետներին։